հայերով, շվեդիայի հայերով հավաքվել ենք մեր շվեդական դեսպանատան դիմաց, քանի որ լուր ենք ստացել, որ ադրբեջանցիները այսօր ցույց են կազմակերպում, մենք էլ հավաքվել ենք մեր տանը եւ սիմվոլիկ մեր տունը այսօր ներկայացնում է հայկական դեսպանատունը, որպեսզի ադրբեջանցիներին ցույց տանք, որ իրենք տեղ չունեն մեր տանը։ Եվ քիչ առաջ փորձ արեցին մեքենաներով ազդանշաններ տալով իրանք անցնել, բայց այստեղի հավաքված հայերը նենց բարձր գոռացին Հայաստան, ու որ Էրդողանը թերորիստ է ու Ալիևը թերորիստ է, որ իրանց ձայները ամբողջովին խլացվեց։ Մի խոսքով, շվեդիայի հայերը արդեն քանի օր շարունակ ցույցեր են կազմակերպում, որպեսզի արթնացնեն շվեդներին, որպեսզի նրանք սկսեն վերջապես խոսել այդ մասին բոլոր լրատվական միջոցներով, և լուսաբանեն, թե ինչ է կատարվում։ Միևնույն ժամանակ մենք նաև ներկայացնում ենք, որ այս վտանգը, որ կա հիմա Հայաստանում, այսինքն պատերազմը հիմա գնում, որտեղ թուրքերը իրենց հնամյա պլանով փորձում են արմատախիլ անել հայերին, սա միայն հայի խնդիրը չի, որովհետև այդ տերորիստական շարժումը, որ հիմա տեղի ունենում այնտեղ, կտարածվի ամբողջ Եվրոպայում, եթե Եվրոպան աչքերը չբացի եւ այս ամենի դիմացը չառնի։ Իսկ Թուրքիայի դիմացը կարելի է առնել միայն նրան արգելափակելով։ Այսինքն նրանք չեն հասկանում նորմալ լեզու, նրանց հետ չի լինում բանակցություններ անել, որի վկան այն էր, որ իրենց արտաքին գործերի նախարարի պայմանավորվածությամբ զինադադարը չպահվեց վերջերս։ Ցավոք, Արտասամանյան թերթերը գրում են այն ժամանակ եւ գրում են այն մասին, որ ռմբակոծվում են ադրբեջանական գյուղեր, քաղաքներ։ Բայց նրանք, քանի որ չեն սկսել լուսաբանել դա ի սկզբանե, չեն գրում, որ այդ կռիվը սկսվել է հենց ադրբեջանի նախաձեռնությամբ։ Եվ մեր պայքարն այն է, որ եթե լուսաբանում են, ապա լուսաբանեն երկ կողմանի եւ բացահայտեն, թե ինչ է կատարվում այնտեղ, որ նրանք օգտագործում են արգելված զենք խաղաղ բնակչության դեմ։ Պայքարը շարունակվում է, մենք չենք պատրաստվում հանձնվել։
ծնունդը